Fermerային տնտեսությունների սպասելիքները չարդարացան։ Կարտոֆիլի բերքն այս տարի և քանակական և որակական առումով զիջեց 2011-ին։ Եթե անցյալ տարի նույն ժամանակահատվածում մարզի համայնքներում կարտոֆիլը որակապես շատ ավելի լավն էր, և կարելի ասել նաև ֆերմերների կատարած ներդրումներն իրենց դրական արդյունքն էին տվել, ապա այժմ, ինչպես իրենք են ասում, աշխատում են պակասորդով։ Կարտոֆիլի բերքը մարզի համայնքներում տարբեր պատճառներով սպասվող քանակը չի ապահովել։ Շիրակի մարզպետարանի գյուղվարչության պետը սա պայմանավորում է կլիմայական անբարենպաստ պայմանների առկայությամբ։ Կարտոֆիլը այս տարի իրեն որակական հատկանիշներով կամ այսպես ասած բարենային կարտոֆիլի տեսքը նաև հիմնականում կապված է եղանակային պայմաններից։ Թերևս գիտեք, որ անձրևայի ուրեմն ջերմաշանի կտրուկ բարձրացումը, օդի հարաբերական խոնավության փոփոխությունը դեպի չորայինի, նաև այս մասով ազդեցին կարտոֆիլի միջին բերքի վրա։ Կարտոֆիլի մշակման համար անհրաժեշտ է նաև համապատասխան պայմաններն ապահովել։ Օրինակ, բերքի լավ արդյունքը կախված է ագրոտեխնիկայի կանոնների իրականացման, ինչպես նաև մշակման ամբողջ ընթացքը ճիշտ կատարելու հանգամանքով։ Դա կախված է սորտից, կարտոֆիլի սորտից, տեխնոլոգիայից, ուրեմն հողի նախնական մշակությունից, քիմիական պայքարից։ Միջին որակի կարտոֆիլի բերք է ստացվել Շիրակի մարզի Ազատան համայնքում։ Պատասխանատուն սա անհամեմատ վատ ցուցանիշ է համարում։ Հողը պետք է հանգիստ տեղնի, 4-1 պետք է ծրվի, անընդհատ կարտոլի տեղը կարտոլիշ պետք է ավի։ Ենքան դեղեր կուտանոր, ամեն ինչ կուտանոր, բերքը լավ ստանան գյուղացին, բայց չի ստանա խելքը։ Խնդիրը նաև ողորմման համակարգի հետ է կապված եղել։ Ցանկատարածությունների շատերում 2-3 անգամ ջրելու փոխարեն 5-6 անգամ ողորմում է անցկացվել, ինչը ևս նպաստել է բերքի միջին որակի ստացմանը։ Տնտեսություններ կան, որ մինչև 6-7 անգամ ողորմում են կազմակերպել։ Նաև դա հաշվեք, որ լրացուցիչ ծախսեր է ֆերմերային տնտեսության համար։ Ֆերմերների համար ևս արդյունքները գոհացուցիչ չեն, դժգոհում են հատկապես կարտոֆիլի քիչ քանակից։ Շուկայում էլ կարտոֆիլը նորմալ գնով չի վաճառվում։ Ֆերմերային տնտեսությունների համար սա հատկապես խնդիր է առաջացրել։ Անցյալ տարիներին ավելի լավ էր բերքը, ավելի շատ որակ ուներ, քան ես տարի։ Ցածր է գները, համեմատած տեխնիկայի, մշակումի, քիմիկատների, սիլիտրայի համեմատած գինը ցածր է։ Համեմատաբար կարտոֆիլի լավ բերք է ստացվել լեռնային և նախալեռնային գոտիներում։ Ինչպես նշում է գյուղվարչության պետ Մովսես Մանուկյանը, ֆերմերներն արդեն բավական լավ տիրապետում են հացահատիկային մշակաբույսերի աճեցման կանոններին, սակայն այս տարվա պարագայում դա էլ իրեն չի արդարացրել։ Կիմայաշատյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։